Ծնվեցին այս մեկ քարոզը, որոնց դրոջ քշելքի հետ է կախված, որպեսզի մենք ոչ մեկս այստեղ գտնվողներս դրոջ առաջ քարոզելուց ժամանակ դատարկ չգտնվեք։ Գիտեք, այս քարոզին մի հատ էլ մի տեղ եմ ուզում ավելացնել, որովհետև մենք գիտենք, որ երբ որ մեզ ասում են, որ մենք պետք է ծանր եղնենք, կշիրով եղնենք, շատ անգամ մեր կշիրը ֆիզիկապես ենք մենք պատկերացնում, ինչքան չաղ ենք, ինչքան ճանով ենք, ավելի ծանր, բայց դերը մեզ հիշեցնում է մի կարևոր բան, Հակոբոս Առաքյալի միջոցով, շատերը ասացեք այս երանելի համարները, Հակոբոս երկրորդ գլուխ, 19 համարը, Յակոբ Տարայա գլավա 19 ստիխ, 22 կբանանք, դու համատում ես թե մեկի Աստվածը, լավ ես անում, դևերներ են համատում, և սարսափում, ու 27 համար ուշադրեցիք, բայց կամենում ես գիտենալ, ով դատարկ մարդ, ուսեմ պուստոյի չլավել, որ հավատքը առանց գործերի միացնել, միացնել, թաքնարությունը կար պուստոյա կարված, այսինքն անհիմ դատարկ, և մենք բոլորս լավ գիտենք, որ հավատքը որոնով ճշմարիտ է, որի մասին մենք արդեն քանի շաբաթ իր հետ խոսում ենք, հավատքը պետք է ունենա իր գործերը, եթե այն ճշմարիտ է, եթե մարդը ճշմարիտ հավատքի մեջ է, նա չի կարող անգործ լինել, մի կարևոր գաղափարի համար, որ երբ որ ես գիտեմ, թե Տերը ինչ արեց ինձ համար, արդեն հասկանալու եմ, որ ես որպեսի ինչ որ միջապով երախտապարտ լինեմ Տիրոջը, ես պետք է գործանեմ, որպեսի Տիրոջ առանց գործողության դեմ ինչ որ մի բան ներկայացնեմ, ու գիտեք, ամենահետաքրքիրը ինչ է, որ մենք այսօր ինչի մասին պետք է խոսանք, իհարկե, այս ինչ որ մենք պետք է խոսանք, սա մի շաբաթվա խոսք չի, մի քիչ երկար է, որովհետև թեման բավականին լուրջ և մեծ թեմա է, բայց մենք բոլորս լավ գիտենք, որ երբ որ մենք խոսում ենք ճշմարիտ քրիստոնեության մասին, մենք գիտենք, որ ճշմարիտ քրիստոնեությունը հիմնված է սիրո վրա, միշտ է չէ, սիրո վրա է հիմնված, եթե հին ուխտի ժողովուրդը, հրեաները և բոլոր նրանք, ովքեր որ հավատում են կենդանի Աստծուն, հիմնված են օրենքի վրա, նոր կատակարանային բոլոր ճշմարիտ հավատացյալները հիմնված են սիրո վրա, ու բոլորս են լավ գիտենքով, երբ որ մենք խոսում ենք սիրո մասին, սերը մեզ հնարավորություն է տալի, որպեսզի մենք կարողանանք հասկանալ ճշմարտությունը, ճշմարտությունը իր կողմից մեզ ազատում է մեր ամենասարսափելի թշնամուց, ամենասարսափելի վիճակից, որն էլ կոչում է մեղքի իշխանություն։ Մի օր մեր Տեր Հիսուս Քրիստոսը կանգնած էր մարդկանց առաջ և խոսում էր, ու նրա քարոզի մեջ այսպիսի երանելի խոսքեր է գրված, Հովանու 8-րդ գլուխ, 31-36 համարը, Եվանգելիատը Հովանը 8-ը գլուխ, տեսնել ու պոտրի չսի ստիխին, շատերը ասացին, և Հիսուսը իրեն հավատացող հայրենին ասեց, եթե դուք իմ խոսքի մեջ կենաք, ճշմարտապես իմ աշակերտներն են, և ճշմարտությունը կճանաչեք, և ճշմարտությունը կազատեք ձեզ, պատասխանեցին նրանց, մենք Աբրահամի զավակ ենք, և ոչ ոքին երբեք չենք ծառայել, դու ինչպես ես ասում ես, թե ազատ կլինենք, Հիսուսը պատասխանեց նրանց, ճշմարիտ, ճշմարիտ ասում եմ ձեզ, թե ամեն ով որ մեղք է գործում, մեղքի ծառայել, ծառան է հավիտենական չի կենում տան մեջ, որդին կենում է հավիտենական, ուրեմն եթե որդին ազատ է ձեզ, հիրավի ազատ կլինեք։ Գովություն ունի ազատություն, ֆիզիկական ազատություն, որը շատ ժողովուրդներ ունեն իրենց կյանքի մեջ, նույնպես էլ մենք այսօր այս վրաստանը ոչ ոքին չի պատկանում, նրանք իրենց ազատ են համարում, ազատության մեջ են, բայց գովություն ունի ևս մեկ ուրիշ գերություն, որն էր մեղքի գերություն էր ցավոք, սա դին աշխարհի մեծամասնությունը այդ գերության մեջ են գտնում։ Ու գիտեք ինչն է ամենահետաքրքիրը, որ երբ որ մենք հավատքի ենք գալիս, մենք ինչպես Տերը ասում է, մեր Տեր Հիսուս Քրիստոսը մեզ ազատում է այդ գերությունից, բայց միայն մի պայմանով, երբ որ այդ հավատքը ճշմարիտ է։ Այսօր ինչպես միշտ մենք գիտենք, եկրագետի մեծամասնությունը հավատում են ինչ որ մեկին, մեկը Քրիստոսին հավատում, մյուսը Ալլահին, Մուհամեդին հավատում, մյուսը Կրիշնային և ուրիշ-ուրիշ հավատներ կա, մեկը Արևին հավատում, մեկը ինչ-որ ուրիշ որ է ծանեկին, բայց մենք գիտենք, որ ճշմարիտ հավատքը
vor câinele asu handep ca amela caro asu handep ca mi-am cătărul Iisus Hristos și micotul. Iar gîdec Iisus Hristos e pur e ca vase vase cărăgă de vora na voțul vânt pochet. Tiroj în ce pesta grăvăți asma Iisus e ieri ca asoare havițanas nu ne e Nu am nici hanarucit, dar este matcat, hascat, să vedem nici care vor ban. Vor voci mi ban, mate, ierchi am chimeci. Ci care au aner, lava, iete, siro, meci, cerini. Iete, mate, ce siri, n-a ierbec ci care au aner, nici un vechin, lava, ci un aner. E bine că e vorba de cartul meu, asupra, după o sală care e tăcere, e bine, cu ce-am pus la sirere. E mai întâi, e tăcere în meci, e tăcere în meci, e tăcere în meci, Usum nasilul pe său, unde mi e de ca o pogosă la care și-a dat avere barțăr, alța gangnerului. Ai de gălățul la mar, Filipețul ți-e chiar ții la vor, și-a dat la osume, mi-a ați văzut, ori în cavat cu ujerul, ori în cune în zona beluția, în țambuțiun, ori și-a dat în cunoștin, o cânele în neguțean jamanac, ien din erău neguțean în veci. Pați mi care vor banca, o pogosă la care, n-ați, începeți, n-ai un mes, uzume ieșeținem, gidec, uzume Հասկացնել ու ուզում է որպեսի իր աղոթքների մեջ ու ինչպես մեկ է մեր աղոթքների մեջ մեկս մեկի համար այդ ամենակարևոր բանի մասին խոսան աղոթքը որպեսի մենք ունենալով հավատք ունենալով ցանկություն Տիրոջ հետ միասին կարելու ունենալով ցանկություն Տիրոջը ծառայելու ունենանք ամենակարևորը ինչ որ քրիստոնեին պետք է սերը իսկական սերը լսեք ուշադիր Filipeții stătile ce începe să ne sunt pe o să ne chelă aș garapare masiv. Filipeții stătile ala ce grup inis tasmune ca mamele. Filipeții în perele galava ziua de o parazie este să fie. Ce gândăm cu șadrul sunt dar țările de mați, astea mi-e dacă chim vădere grămați. Doar mă simt încă o să încă. Iar să audcăm anul, vor zer semne ușadele să țăgi. Aveli eu, aveli, arăstăna ghiduțiunăr, amen, ascați obăciunăr. Vor duc la băbâină întreg. Vor macur linec, el arăți gaita cu Luțean Hristos și Iorul. Partea Luțean cu Duhul Nerău lățvați, Iisus Hristos și Zerco. Asup alchi, el vă să închi, amar. El a venit hoschere, vedec? Vor păvă să rachele. Cine asum? Avut că mă numă, duc la vernec, arustărnec, arocernec, iar că dăm pet ca mai chiar închi meci. Mec și-a dat țangărul meu. Păi, iete martul meci, ca ameninci. Հարստություն, առողջություն, լավ շրջապատ եւ ամեն ինչը։ Լավ եկեղեցի, որտեղ ես կարող եմ գնալ, Աստծո խոսքը լսեմ, իմ քույր եղբայրների հետ հաղորդացվում, բայց ամենակարևորը չկա, որը սերը կոչվում, ոչ մի օգուտ չի ների մարդուն իմ կյանքի մեջ։ Եվ Պողոս Առաքյալը, երբ որ այստեղ ներկայացնում է, ես ուզում եմ հայկական թարգմանության մեջ մի քանի ճշտումներ արել, որ կարողանանք ավելի պարզ հասկանանք այստեղ երեք կարևոր ճշտումներ։ Առաջինը, այստեղ գրված է հարստանալ։ Ովերը ռուսերեն կարդում են, ռուսերեն ավելի պարզ է գրված։ Հարստությունը սա մեր պատկերացված հարստությունը չի։ Հարստությունը սա մեծության, աճման նշանը։ Երբ որ մենք վայելում ենք սերը, երբ որ մենք ընդունում ենք Տիրոջից սերը, մենք ոչ մի անգամ չենք ընդունում այնքան, ինչքան որ առաջի անգամ ենք ընդունում։ Վերցրեցինք, հետո սկսում ենք այդ սիրո մեջ աճել։ Հայկական խոսքը ասում է հարստանալ։ Շատ անգամ մարդիկ ուզում են ովերով հարստանալ, ուզում են հարազատներով, ուզում են ընկերության մեջ հարստանալ, բայց տերը մեզ խորհուրդ է տալու, մենք սիրո մեջ հարստանալ։ Ու պատճառը ինքը ասում է, երկրորդ պատճառը, որ այստեղ հայկականում մի քիչ պարզ չի գրված, հասկացողություն բառը գրված է, որ դուք ասում եք գիտության եւ ամեն հասկացողություն։ Գիտեք, ռուսերեն մի ճիշտ է գրված, այնտեղ չուստովնի է գրված, զգացողություն, ավելի ճիշտ կարելի է ներկայացնել զգացողություն, գիտեք ինչի համար։ Եթե ես ձեզ ներկայացնեմ սիրո մասին ամեն գաղափարները, գիտության մեջ ձեզ օգնեմ, որ դուք առաստանաք, դուք կարողանաք գիտության սիրո մեջ ավելանալ։ Եվ մինչև անգամ հասկանաք, թե ինչ է նշանակում սերը, բայց դուք չզգաք սերը։ Քանի կապեք արժե ձեզ սերը։ Զգացողությունը, որն որ մարդուն կարևոր է, հասկացողությունը ավելի բարձր է։ Ես կարող եմ ասել, ժողովուրդ, գիտեք ինչ, ինչ է նշանակում սերը։ Սերը նշանակում է, որ դուք դուրս կգաք եւ կգաք եկեղեցի, կմտնեք աղոթատարի մեջ, ժպիտով մոտեկացեք մարդկանց, բարևներ տվեք, ողջունեք մարդկանց, հետո սիրով խոսացեք իրար հետ միասին,
Կլիպ չանայք, իրեն ոչ մի ավելոտ խոսենք չասենք, այս սա ես կական սերը։ Ու դուք կրկնօրինակեք իմ ասած խոսքերը, ինչ որ ես ասեցի ձեզ, դուք գաք եմ մի ձևի անեք, բայց ձեր մեջ այդ զգացողությունը չեմ։ Ինչ կերնի դա։ Պետք է դերասանություն, ճիշտ է չէ՞։ Կերծավորություն, որ ցավոք սրտին շատ անգամ տեղ հանդիմաններ են հավատացյալներին, որոնք որ դրսևանց ամեն ձևով նման էին հավատացյալին, քիչ առաջ են մենք լսեցինք այն բանը, որ ասում են Արտակինը նրան նման են, բայց մեջ է Աստծո զորություն չկա։ Իսկ Աստծո զորությունը սիրով է հաստատվում։ Ու եթե սեր չկա, ոչ մի զորություն չկա։ Ուրեմն մենք սեր ոչ թե պետք է ունենանք ուղղակի բարեգույն իմաստով ասելով, այլ պետք է զգանք այդ սերը մեկս մեկիս հանդեպ, ու հիմա որ մենք զգում ենք այս ուրախությունը, այս սերը զգում ենք, այն ժամանակ եկեղեցին հավատացյալները հաստատում են ճշմարիտ խոսքի մեջ ու ավելի ավելի ուժեղանում են։ Այն ժամանակվա համար, երբ որ տերը կգա, մենք ամոթով չենք մնա։ Երրորդ կարևոր բանը, որ այստեղ հայկականում մի քիչ պարզ չի գրված, գրված է հետևյալ խոսքերը, որ դուք լավագույնը ընտրեք։ Գիտեք, երբ որ մենք խոսում ենք այս ինչ որ գրված է, մենք տեսնում ենք այստեղ ապագայի մասին խոսակցություն, ասենք ամեն ինչ անեմ, որ ես ընտրեմ լավագույնը, բայց Աստծո խոսքը ավելի այստեղ պարզ մեզ բացատրում է, որ ոչ թե մենք պետք է էլի ընտրենք ինչ որ միջամակ, մենք արդեն ընտրված վիճակի մեջ ենք գտնում, մենք արդեն ընտրել ենք, ուղղակի այն լավագույնը, որը մենք ընտրել ենք, մենք պետք է զարգացնենք մեր մեջը, որ մենք կարողանանք տարիների ընթացքում ոչ թե ավելի պակասել, ավելանալ հավատքի մեջ։ Ու երբ որ մարդը դեռ չի ընտրել մինչև հիմի, նա եկեղեցու անդամ, աշխարհայինը մկրտվել է, եկեղեցու անդամ, նա մինչև անգամ ծառայում է, բայց ընտրություն չի կատարել, գիտեք, այստեղ մի հետաքրքիր բան է գրած, ասում է, մի օր կգա տիրոջ օրը, մեզանից ով գիտա տեղը երբ կգա, ոչ ոք չի գիտա, նա կարող է հենց իմիսկ էլ գա։ Ուրեմն տիրոջ օրը մի ապագայի, հեռու ապագայի մի խոսք չի, որ ասենք, ես մտածեմ, դե տերը եսին երբ կգա, չէ, տիրոջ օրը ամեն օր կարող լինի, եթե տերը չգա, ես կարող եմ գնամ տիրոջ օր։ Գիտեք ինչ հետաքրքիր բան է, այս տարի մեր ինչ որ սկսելը, երկու ամիս առանց է դեռ, մի քիչ ավել, բայց մենք արդեն 4 հոգի, մեր եկեղեցու շրջապատի մեջ 4 հոգի արդեն ճանապարհ ենք դրել երկին, այն աշխարհ, ով կգնաց երկինքով, չէ, չգիտեմ, բայց ճանապարհ ենք, 4 հոգի, ոչ ոք չգիտենք, մի օր կարող է այդ հոգիների մեջ մեկ էլ եղնենք, կապ չունի դու քանի տարեկան ես, կապ չունի թե դու առողջ ես, թե հիվանդ ես, հարցը դրանում չի, մի օր պետք է մենք կանգնենք Աստծո առաջ և մենք լավ գիտենք, որ երբ որ կգա այն օրը և մենք Աստծո առաջ կկանգնենք, քիչ առաջ Միշաբեր մեզ հիշեցրեց մի կարևոր բան, նա մեր ուզած ձևով չի գնահատի մեր կյանքը, նա կգնահատի իր կշիրով, այն ինչեր ենք պատրաստել, ու մենք գիտենք, որ շատ անգամ, շատ մարդիկ ոգիր էր այսօր իրենց վրա մեծ կարծիքներ ունեն ու կարծում են, որ իրենք շատ ամուր հաստատ հավատացյալ են, այնտեղ եթե ինքի արքայության մեջ հնարավոր է շատ թեթև գտնվել։ Տեսեք, որ ոչ մեկս, որ տիրոջ առաջ կանգնենք, թեթև չգտնվենք, որովհետև այդ թեթևությունը մեզ շատ մեծ հավանական է, որ երկինք մտնելու հնարավորություն չտա։ Ու դրա համար գիտեք, որ մենք տեսնում ենք այստեղ ամենակարևոր բանը, ինչին որ մենք աղոթք ենք անում, որպեսզի մեկս մեկի սամորը սիրո մեջ աճենք, ամենակարևորը երկու գաղափար կա այստեղ, սիրո մեջ աճելու երկու գաղափար, որի մասին ես ուզում եմ մի փոքր խոսալ, որ կարողանանք մենք հասկանանք, առաջինը դա մաքրությունն է։ Գիտեք, երբ որ Աստված գնահատում է մարդուն, մարդուն չի գնահատում նրա արտաքինով, ճիշտ է, հավատացյալ մարդը, որ որ ապրում է այս կյանքի մեջ ու Աստված է իր մեջ, ինքը երբեք արտաքին կեղտոտ չի կարող լինի, հնարավոր չի, որ մարդը հավատացյալ լինի ու կեղտոտ լինի, կարող է պատահի էժան հագուստ ունենա, կարող է պատահի ճող հակնված չի լինի, բայց մաքուր պետք է լինի, որտեղ ինչ որ ներսը մաքուր է, դուրսը չի կարող կեղտոտ լինի, բայց միևնույն դեպքում Աստված, երբ որ նայում է մարդուն, քիչ առաջ մենք հիշեցինք Եսեի որդիների մասին այդ ընտրությունը, երբ որ Աստված որոշեց թագավոր ընտրել, երբ որոշեց, որ Եսեի տղեկից մեկը պետք է լինի, նրան 8 էին, բայց 7-ի մասին մենք տեսնում ենք, որ կարծում են, որ առանձնապես առաջին տղու մասին, մենք կարծում ենք, որ նա
Samueli gnatakanov bavakanin geghetsik yev lav teskov meknel, vor harmar er takavor linelu. Բայց որ նա ակնարկեց, որ այս սա է, արդեն ասում դեռ չեմ լսել, դա ասեց, որ այս սա է, միանգամից Աստվածամից ստացավ հանդիմանություն, սա չի։ Որտեւ դու միայն նա արտաքին ես տեսնում, բայց ներսը չես տեսնում, նա հարմար չի։ Գիտեք, երբ որ մեզանից յուրաքանչյուրը դրա մասին է մտածում, մենք պետք է հասկանանք մի կարևոր բան, ես չգիտեմ ձեր մեջ ինչ է կատարվում, ես սրտակետ չեմ ու դրա համար չեմ կարող ձեր մասին կարծիքներ ունենալ, թե դուք մաքուր եք, թե չէ ներսը։ Նույնպես էլ դուք իմ մասին չեք կարող, չնայած ճանաչում եք ինձ, չնայած հուսով եմ, որ սիրում ու հարգում եք, համոզված եմ ավելի շուտ, բայց միևնույն ժամանակ չգիտեք դուք իմ մեջը, եթե դրա համար դուք կարող եք միայն չափել ինձ իմ արտաքինով, բայց Աստված, քանի որ սրտագետ է ու նա հայացքը չի սահմանափակում միայն արտաքինով, նա տեսնում մարդու սիրտը, ու մեկն է կա, ով որ գիտե, դա ինքը մարդն է, դուք չգիտեք, ես գիտեմ իմ սիրտը, եւ ես գիտեմ, որ անմաքուրը, ոչ մի անմաքուր երկնքի առկայությունը չի ժառանգի, ճիշտ է թե չէ։ Ինչ կամ եմ ուզում, ես ձևացնեմ ես կյանքի մեջ, ես հավատացյալ եմ, ես ամեն ձևով ձգտում եմ Աստծուն փառավորել, ես ճշմարտության մեջ եմ, եթե իմ մեջ մաքուր չլինի, ես միևնույն չէ ժառանգի երկնքի առկայությունը, ու ոչ մի իմ հասած բաները, ինչ որ հասան են, դաստիժենի եմ ուզում, ոչինչ չի օգնի Աստծո առաջ, որ երբ որ կկամենեմ Աստծո առաջ ու կասեմ, ով ասաց, ահա եկա, ես գիտեմ, սիրում եմ, ես եկեղեցու երեց եմ, ես քանի տարվա հավատացյալ եմ, ես ձգտում եմ, ես եմ արել, ես եմ արել, Աստծո գիտե, որ ես արել եմ այդ բաները, բայց Աստծո շատ հեշտ ու հանգիստ կարող է ինձ ասի, ես քեզ չեմ ճանաչի եկել, միայն այն պատճառով, որ իմ մեջը չի համապատասխանում Աստու ստանդարտներին։ Գիտեք, Աստված ունի իր ստանդարտները, որտեղ որ ինքը որոշում է, որ այս սա համապատասխանում է, սա չէ։ Ու այդ ստանդարտները այստեղ է դրված։ Մենք եթե չենք ուսումնասիրում այս խոսքը, կամ քարոզների մասին անուշադիր ենք, մենք չենք գտնում այդ ստանդարտները, ու մենք մեր պատկերացված ստանդարտներով ենք առաջնորդվում ու որոշում ենք, որ եթե ես ապաշխարել եմ, մկրտվել եմ, եկեղեցու անդամ ու եկեղեցու ինչ-որ ծառայություններ եմ անում, փողոցում եմ, շատ կեղտոտ մարդ չեմ, վատ բաներ չեմ անում, ուրեմն ես արժանի եմ երկնքի արքայության մեջ մտնելու։ Բայց գիտեք, երբ որ այդպիսի մարդիկ 2000 տարի առաջ տիրոջ ֆիզիկական ներկայության ժամանակ գոյություն ունեն, դու գիտեք, այդպիսի մարդիկ փարիսիցիները, դպիրները, օրինականները, որոնք որ ապրում էին, տիրոջը ծառայում էին, եւ ամեն ձևով մարդկանց առաջին բարձր էին երևում, քիչ առաջ հիշեցվեց Պողոս Առաքյալի ասած խոսքերը, որ եթե որպես մեկը իր մասին կարծիք ունենա, ես ավելին, որտեղ թվում է իր արժանավորությունները, որն որ ինքը փարիսեցի է, ինքը եբրայեցի է, ինքը Բենյամինի ցեղից է, ինքը օրենքի համեմատ արդար է, նայեք ինչ է ասում Մատթեոսի Ավետարանում 23-րդ գրքի առաջի համարը, համարի սկսած, սա Աստծու թվանշանն է, գնահատականն է մարդու հանդեպ, այն ժամանակով մարդիկ նայում են այդ մարդկանց, որով ասում են նրանք երանելի են, որովհետև նրանք են երկնքի արքայության մեջ առաջի մտնողները, բայց Աստված տեսեք ինչ է ասում, այն ժամանակ Հիսուսը ժողովրդին Մատթեոսի 26-րդ գրքի առաջի համարը, այն ժամանակ Հիսուսը ժողովուրդների եւ իր աշակերտների հետ խոսեց եւ ասեց. Մոսեսի աթոռի վրա դպիրներ եւ փարիսիցիներ նստեցին. Այդ ինչ է ասեմ, ձեզ պահե, պահեցեք եւ արեք, բայց նրանց գործերի պես մի արեք, որովհետեւ ասում են պատճառը. Գիտեք, ինչքան մարդիկ կան, չէ՞, որ վերցնես կխոսան, կասեն, կհանդիմանեն, մատոցույց կտար, ամեն ինչ, ու իրացին չեն ասի, գիտեք, կայք մեր սեր ասուպս կոգ ասել, բայց գիտեք, մենք մեզանից յուրաքանչյուրը ասելուց առաջ, նայում ենք մեզ, մեր մեջն ենք նայում, որ մենք դա հնարավություն ունենք, մենք գիտենք այդ բանը, մենք ինչ ենք մեզանից, նայում ենք մեր մեջը ու տեսում ենք, համապատասխանում ենք, թե չէ Աստծո ստանդարտներին, այս մարդիկ, որոնք այն ժամանակ ծառայության մեջ էին դրված, այս մարդիկ Աստծո ստանդարտներին չեն համապատասխանում, գիտեք ինչի համար, որովհետև իրանք ասում էին, բայց չեն անում, խոսում էին, բայց իրանց կյանքը չի, իրանց խոսքի առանց չէ,
Ai es căshire vornor ca, dar se keda kerkin bana. Mart vornor sirume. Yer sirume ajume. Na chi karogh? Khosa asi u chami. Chi karogh bana? Se tu în cita e meciu, Marta încă verțiu, azi mi bam, pați da Ivan ce vreau vermi. Azi nu, o la chiar. Jogor tu pe că ma cure ne jor, jogor pe că ter satera, că tot ce mi, pați da în ce vreau vermi. Mes în jos mai la mine. Atât ce ca o vermi. Voi de sele martu meci. Îți cacar se sirom azi în masu. Sele martu meci, mi ma cruciune stertun. Vorbim, hnaruciune tale să pisi Marta, arta knapese. Lini, Hama Patascan a spus că nu, vedea că e vorba de SMI Mateus Xanier, care e vorba de cartume, artem, tiroci horodnele, tiroci haratnele, te dai la spese a spus. Xanvețe la Hamar. Cuin Paliseci, arăt Macri, Bajakiev, Scavara, Kimmecia, urmăra dusă Macurli. Ai să pui ruciune, Martur, deci e vorba de Martur, în Ardachino, care e Hamar, Marcans, Marcans, Suistanul, haide să sincer, Ես բայց ներսի մասին չմտածի, ասում եմ, սկզբից դու մակրեքո ներսը, դրսի մասին արդեն հոգ տանել այնքան պետք չի եղել, որովհետև դուրսը ինքը իրանով մաքուր կերպի։ Օգերը հիվանդ է այս վիճակում, գիտեք այս կերծավորությունով հիվանդ է, որոնք ուզում են միայն ցույց տան, թե ես ով եմ, բայց իրականում իրանք այդպես չէ, այս համառները մեզ ամեն մեկից մտածելու բան ատարես։ Եթե մենք մեր արտաքինի ու ներքին մարդու մեջ ունենք հակասություն, չի համապատասխանում մեր արտաքինի ու ներքինը, մենք պետք է ամեն ձևով ձգտել, որպեսզի կարողանանք հասկանանք, թե ինչ է նշանակում։ Գիտեք, Եղբոր Հակոբոս Առաքյալը բացատրում է իմաստության մասին, իմաստությունը որն կարևոր է մարդու համար, իր կյանքի մեջ գիտելու ճիշտ սիրո վիճակը, նա բացատրում է հետևյալը. Ca երկու տեսակի իմաստություն, իմաստություն, ca իմաստությունը մարդկային, որը պետական չի, որից պետք է փախչել, որտեղ մարդկային իմաստությունը մեկ ուրիշ ձևով է ներկայացվում, մեկ գրողը ասում է դիվական, սատանայական է, սատանան այդ մարդկային իմաստության միջոցով մարդու խապում է ու մարդը միջև անգամ գիտելով Աստուծոս կուրջատերը ասեցի, նա խապված միջակի մեջ է գտնվում, նա գիտե որ ինքը մեջ է մաքուր չի, բայց ինքը այնքան է այդ վիճակի մեջ խափելություն բառը երևի լսել եք հայկական շատ խոսքը երբ որ մարդը այնքան է ստի մեջ լող տալիս որ վերջի վերջում երբ որ ինքը սուտ է խոսում ու ինքը գիտե որ դա սուտ է ինքը իրան չի հանդիմանում չի ասում ես ինչ ասացի ինքը դա ընդունում որպես նորմալ բան Սա այն հիմանդությունն է, որ մարդը հասնում է դրան։ Հակոբոս Առաքյալը 3-րդ գլխի 17 համարում, Յակոբ 3-րդ գլխա, Սիլվասի Սիրտ, բացատրում է, որ վերին իմաստությունը նախ և առաջ հայերենում գրված է սուրբ, ռուսերենում գրված է չիստա։ Այդ սրբության ևս մի նշանն է, որ մարդը երբ որ իսկական աստվածային իմաստություն ունի, սիրո մեջ աճում է, նրա իմաստությունը նախ և առաջ մաքուր է։ Ցանկությունները, դրդանքները, դրդապատճառները, ամեն ինչը մաքուր է։ Եթե ամեն ինչը մաքուր է, մարդը ինքը իրանով, եթե ես չեմ մտածի, որ այ գամ եկեղեցի, նստեմ ասել, կամ թե չէ մարդկանց այդ հաղորդության ժամանակ, հաղորդակցության ժամանակ, զգուշ եղեմ, ավելորդ խոսք չասեմ, ես չեմ մտածի, որտեղ ամեն ինչը ինձանից արդեն հեռացած է։ Ես չեմ զգուշանում, որովհետև չունեմ դա իմ մեջ։ Ո՞վ է զգուշանում։ Հողոցում աշխարհի մեջ ապրում է անհավատի նման, կարող է պատահի կեղտոտ խոսքեր օգտագործի, կարող է պատահի սովորը, դու գիտեք չէ մարդի կամ որում ամեն երկրորդ երրորդ խոսքի կամ հայորանկա, կամ կեղտոտ խոսքը, ու երբ որ իրանք ընդեր սովորը, բնական է որ երբ որ եկեղեցի կգար այստեղ աղոթատան մեջը, մարդկանց են հավատացյալները հաղորդակցվելու, նա պետք է զգուշանա, որովհետև քանի որ կեղտոտ վերաբերում, մեջը կեղտոտ է, իրանք պետք է ձգտեն ամեն ինչ անել, որպեսզի հանգրդ բերանից մի բան դուշ չտա և մարդիկ չասեք, բայ ես ինչ կերտոտ մարդը։ Մարդը պետք է մաքուր էր միջից, և որ մաքուր կլինի միջից, բնական է մաքուր կլինի նաև դուրսը։ Գիտեք, երբ որ մենք ասում խոսքին ենք արդում ենք, մարդը եղել է մաքուր, երբ որ Աստված ստեղծեց, նա մաքուր էր և նա մեջ ոչ մի կերտոտություն չկա, մեղքի պատճառով, մարդը իր մեջ
կերտոդություն մեր ներս մտավ եւ այդ կերտոդությունը ժամանակաբար գալիս է սերունդ առ սերունդ։ Դրա մեջ երբ մարդը ծնվում է, նա արդեն մեղավոր է։ Ու երբ նա մեծանում է, ու պատասխանատու է դառնում, նա կարող է փրկվել, եթե ճիշտ վիճակի մեջ լինի, եւ կարող է կորչել, ու մենք ոչ մի անգամ չենք կարող մեղադրել Ադամին ու Եվային, որ այն նրանց պատճառով մենք մեղքի մեջ ընկանք, հիմա էլ Աստված մեզ պատժում է, որովհետև իրանք է մեղավորը, չէ՞։ Աստված Ադամի եւ Եվայի մեղքի համար չի պատժում մեզ, Աստված մեր մեղքի համար է պատժում։ Ու ընդհակառակը մեզ փրկում է, որովհետև մենք ինքներս զգտում ենք մաքրության մեջ լինել, ներքին մաքրության մեջ։ Երևի Մարգարեության մեջ շատ անգամ լսել եք երևի, բայց ես մի անգամ եմ ուսում կարդալ 17-րդ գլխի 9-10 համարներով Աստված սկզբից գնահատում է մարդու ներսը, սիրտը, որտեղ մենք գիտենք, չէ՞, որտեղ սիրտը, սրտի մասին է մեր խոսքը, ու հետո ինքը հասկացնում է մեկ ուրիշ բան, ու շատերը ասացեք, Երեմիա 17-րդ գլխի 9-10 գլխի, խորամանկ է սիրտը ամենից ավելի և ապականված, որտեղ նայեք ինչ ասում, նրան ով կարող է հասկանալ, մենք դնում ենք մարդը, Քերոք իրանը նորմալ։ Մենք սկսեց մեզ բաներ անել, որ նայում ես ասում ես, ես քիչ առաջ եմ մարդը, չէ՞, որ քերոք իրանը նստած է։ Դու սկսեց բաբողոցը, կեղտոտ խոսքերը, որ ասում ես, չես կարող հասկանալ, որովհետև եւ խորամանկ է, եւ ապականված։ Մենք չենք կարող հասկանալ, բայց նայեք Աստված ինչ է շարունակում իր խոսքի մեջ։ Ես Տերս քննում եմ սիրտը։ Դուք չեք կարող իմ սիրտը քննել, գիտեք։ Դրա կարողությունը չունեք, բայց Տերը կարող է։ Ես Տերս քննում եմ իմ սիրտը, փորձում եմ երեկամունքները, որ տամ մարդիս իր ճանապարհների համար եւ իր գործերի պատողների համար։ Նայեք Աստված չի նայում ինձ, իմ արտաքինս, որ ես այսօր եկել եմ Գաստուն շալվարով, սպիտակ սամաչկով, գալստուկով, լողացած եմ, կեղտոտ չեմ, ոչ չի գալու լիցս, չի նայում դրա վրա, գիտես, նա նայում է իմ մեջը։ Այն դու կարող եք նայել ինձ, գնահատեք իմ արտաքինով, ասեք, այ գիտես, այսօր թափթփված ա եկել, կամ այսօր ես ինչ լավ հագնվել, ես ընդ, բայց Աստված նայում է մեջը, ու ըստ իմ մեջի գտնվող միջակից նա ինքը գնահատում է ինձ։ Ու տալիս է այն, ինչը ինչին լույս է ունենում։ Որտե՞ղ մենք գիտենք, որ ձեր գնահատականները իմ համար կամ իմ գնահատականը ձեր համար ոչ մի օգուտ չի տա։ Երկնքի ակայության ժամանակ ամենք սեր պետք է կանգնենք Աստծո առաջ և ստանանք Աստծո գնահատականները, Աստված ինչ կասի, այն է կեղնում։ Դրա համար, երբ որ մենք խոսում ենք մաքրության մասին, սիրելի քույր եղբայրներ, սիրելի բարեկամներ, ամենակարևոր մաքրության նշանը դա սերն է։ Ինչքան սիրո մեջ աճենք, այնքան ավելի մաքուր կլինենք։ Եթե մենք սիրո մեջ աճենք, սերը մեզ համար միայն լինի ինֆորմացիայի նյութ, այ ես գիտեմ, դեղել կարող եմ կարդալ, հետո գիտեմ Աստված սերը, հետո գիտեմ, որ հավատացյալն է պետք սիրի, բայց ինձ զգացմունքները, որ նա ինձ գիտությունը սիրո մասին ու զգացմունքները, եթե ինձ մեջ չկա, դատարկ մարդ եմ ես, թեթև եւ Աստծո կշիռի վրա անհամապատասխան, բնական է երկինք չեմ կարող անհամապատասխան։ Երկրորդը, նույնպես ամենակարևորը, երբ որ մենք գայթակղության, առանց գայթակղության կերում ենք, այնտեղ գրված է եւ մաքուր եւ առանց գայթակղության։ Գիտեք, մի օրը պատկերացեք այսպիսի մի պատկեր, մեզանից յուրաքանչյուրը կանգնում է Աստծո առաջ, ծի արդեն եկել է ժամանակը, որ մենք Աստծո առաջ ենք կանգնած եւ համոզված, որ պետք է մտնենք երկնքի արքայությունը, ժպիտով մոտիկանում ենք Աստծուն, ու ասում ենք, Տեր, ահա եկա։ Ինչ պետք է ասի Տեր, պետք է ասի մտի ժառանգի երկնքի արքայությունը, որովհետեւ ես տարիների ընթացքում հավատքի մեջ ծառայել եմ, ու մեկ էլ մի տեսակ ռուսերը ասում են, ազդա չիրավայն է, Աստված մեզ մի բան ասում, ասում է, ես քեզ երբեք չեմ ճանաչում, ե ո՞նց է, բայց չես հիշում, որ ես քանի 12 տարի առաջ ապաշխարել եմ, եկեղեցու անդամ եմ, ես ես եմ, ես էլ եմ, չէ, Աստված ասում է, ես քեզ չեմ ճանաչում, ու գիտեք, այդ բողոքական վիճակը, երբ որ մարդը ունենա, բողոքական, որ գրված է Մատթեոսի Ավետարանում, ուշադրես ասեցեք, ասում է, Տեր, Տեր, չէ՞ որ քո անունով մարգարեացա, կամ քո անունով դևեր հանեցի,
cam co anul nou, meți hașcăver gorzeți. Եթե կարծածել եք, որ շատ երկու հոգացի ավետարանում 12-րդ գլխի 26 ավարով, այնտեղ մի քիչ ավելի ուրիշ ձևի ա գրված, ասում ա, մենք քո առաջին կերանք խմեցինք, դու մեր հրապարակներում սորցրեցիր, այսինքն մենք միշտ քո ներկայությամբ տակ ենք, դու ոնց ստացում, որ չես ճանաչում. Եթե նորից եմ ասում, դե երբ որ նայում ա մարդուն ու նայում նրա անելիքներին, նա տեղում ա մի կարևոր բան. Հիշում եք, մեր Տեր Հիսուս Քրիստոսը ինչ ասեց. Ասում է, նոր պատվիրանք եմ գրում ձեզ, մի նոր պատվիրանքի մասին ա խոսում, ասում է, իրա սիրեց է, կարող եք տիրոջ նորանալ, հակառակը ասել տեր, դա ներ նոր չի, այդ դեր երանները գիտեն, ինչու հրեաները գիտենան էլ այդ պատվիրանքը կար, բայց տերը մի բան է ավելացնում, որ մենք սկսում ենք մտածել, ասում է, ինչպես ես ձեզ սիրեցի, այնպես էլ դուք ինձ սիրեք, ստեղ ատա մի քիչ ուրիշ ձևը, ուրիշ բանը, որ ես գամ շմտալով ձեր առաջ կանգնեմ, ջան ասեմ, ջան լսեմ, ոչ մի ավելորդ խոսք չասեմ, ուրիշ բանը, որ ես տիրոջ նման պատրաստ լինեմ ձեզ համար ամեն ինչ անել, սեր տարբերությունը ինչ է, ժպիտը, բարի խոսքերը, միջև անգամ բարի գործերը ու պատրաստությունը ամեն ինչ անել, տարբեր եմ, չէ՞ շերելների, ես կարող եմ ամեն ինչ անել, որպեսզի դուք ինձ սիրող անձնավորություն տեսնաք, բայց տեղը տեղին գա ու փախչել ամեն անհարմար վիճակից, որ դուք ինչո՞ւ դժվարության մեջ եկաք, ինչի՞ ես խաթարմանի մեջ գցել ու գրողոս, ավելովա փախչել գնա, դայասերը, տեր այդպիսին է արել, չէ, տեր ասում է, ես իմ կյանքս տեզամար տվեցի այն ժամանակ, երբ որ դուք դեռ արժանի չէիք, երբ որ դուք դեռ ինձ թշնամի էիք, երբ որ դուք դեռ մեղավոր էիք. Եվ որ մենք խոսում ենք, մենք հետո արդեն ժամանակի ընթացքում դրա մասին էլ խոսանք, երբ որ սիրո մասին խոսանք, երի, մենք երբ որ կարդում ենք Պողոս Առաքյալի այն սիրո երգը, որ գրված է առաջի Կորինթացոս 13-րդ գլխում, առանձնապես առաջի երրորդ համարում, ես դա այդ երգը վերնագրել եմ հետևյալ ձևով. Եթե մինչև անգամ, ընդեղ գիտեք չէ, ընդեղ գրված է լեզվիների մասին, գրված է բարեգործությունների մասին, գրված է այսի մարգարեության, սարերը շարժելու հավատքի մասին, ընդեղ գրված է, եթե մինչև անգամ դուք այդ չափի աճած լինեք հավատքի մեջ, բայց սեր չունենաք, վերջում գրված է, ոչ մի օգուտ չեք ունենաք, օգուտը ինչ է նշանակում, մեր այսօրվա օգուտը ո՞նն է, երկինքը. Այսինքն ամեն հավատացյալի գլխավոր նշանակությունը, նպատակը, մենք դրա մասին խոսացինք, չէ՞, մեղրելների հարությունը, որից հետո սկսում է հավիտենական կյանքը, Քրիստոսով մեղրելների հարությունը. Երբ որ մենք պետք է կանգնենք Աստծո առաջ, ես կյանքում ամեն հարգանք կողպատեր ունենանք, ես կյանքում ամեն ինչ անեմ, որպեսզի մարդկանց առաջին բարձր ելնեմ, ու միայն պետք է Աստծո առաջ կանգնենք ու Աստված ասի, ես ձեզ չեմ ճանաչի, հետո դա ոչ է, ինչ որ մի օգուտ կա, չէ, ոչ մի օգուտ. Անտեղ արդեն մենք ոչ էլ կհիշենք, որ ժամանակին մեզ մարդիկ պատվել են, մարդիկ բարձրացրել են, մարդիկ փառավորել են մեզ, մինչև անգամ մեծարել են, չենք հիշում, մի հատ խոսքը ոնը անգաջին հենց ուժեղ կհանչի, որից հետո գլխարկող մարդը գնա դեպի հավիտենական կորուստ, ու որպեսի այդ բանը չեղնի, Աստված մի կարևոր բան ա տալիս, սեր, իսկական սեր և այդ սիրո մեջ աճելու հնարավորություն։ Հետաքրքիր մի բան է, գիտեք, որ մենք պետք է գիտենանք, նայենք սեր, ես հետո Փիլիպեցոս տուղթը կարդամ գիտության և հասկացողության մեջ աճելու մասին, այնտեղ ևս մի կարևոր բան է գրված, կարճ խոսանք ու դրանով կվերջացնեն, որպեսզի մեզ համար ավելի ավելի պարզ լինի, հետևանքը, այսինքն այն պտուղը, գիտեք, երբ որ ծառը կա, ծառը, այնպես պրոստը չի եղում ծառը, չէ, ծառը ունի իր պտուղները, ու նայեք ինչ է ասում, ասում է, որ դուք նավագույնը ընտրեք և ակում լինեք և առանց գայթակրության ճշմարտության Քրիստոսի օրումը, 11-րդ համար առաջ չգլուխի, այսպես է գրված, արդարության պտուղներով լցված, Հիսուս Քրիստոսի ձեռքով, մարդը, որ նոր սիրո մեջ ապրում է ու աճում է սիրո մեջ, նա լցված կլինի արդարության պտուղներով, ցույց կտա, թե ինքը իսկական սիրո մեջ է, թե չէ, ճիշտ է, մենք անկատարյալ մարդիկ ենք, մենք ոչ մի անգամ 100%-անից ոչ մի անգամ չենք կարող անել, դա իհարկե բոլորս են լավ գիտում, կարող ենք իջնել դեր սայտակել, կարող ենք իջնել դեր սխալ անել,
Բայց գիտեք մարդու կյանքը, մենք գնահատում ենք ոչ թե էպիզոդներով մարդու կյանքը, այլ ընդհանուր կյանքը։ Էպիզոդներով եթե գնահատենք, մենք ոչ մեկի հետ պետք չխոսանք այլ ոչ մեկի հետ, պետք հերոս աղջենք իրար հետ։ Բայց ինքը մենք ընդհանուր կյանքն ենք տեսնում, այս մարդը անում է, ինչ որ միտեղ սայտակեց ընկավ, բայց էլի անում է, վկացավ, էլի շարունակում է անում։ Մենք տեսնում ենք, որ մարդը սիրում է, առանց սիրելու ինքը ընկավ, ընկած կմնա, սիրում է, վկանում է, նորից անում, արդարության մտողները ցույց է տալիս, ու բոլորը լավ գիտեն, ոչ մի մարդ չի կարողանա դիմանալ ոչ մի ճնշում, եթե Քրիստոսի ձեռքը նրա վրա չէ, չի կարողանա։ Մի անգամ եմ ու ամա վերջ կհոգնի մարդուն կասի, դուք է ձերը, հավատ կրել դուք է ձերը, ձերը եսել ու եկուք, թողնով է գնա։ Բայց եմ որ Քրիստոսի ձերկը կա ու նրա մեջ է արդարության, մի անգամ, երկու անգամ, երեք անգամ չգնահատեցին, ճիշտ չգնահատեցին կամ սխալ չգնահատեցին, հարցը դրանում չի, Քրիստոսին ոչ մի անգամ չգնահատեցիր, վերջն էլ այդ իրանց գնահատականի վերջը խաչն էր, սպանեցի խաչի վրա։ Բայց ստերը ոչ մի անգամ չբողոքեց ու չասեց, գիտեք, այսքան արեցի, այսքան լավացրեցի, այսքան ուտացրեցի, այսքան խմացրեցի, այսքան բժշկեցի, այսքան այսին ինչ արեցի, չգնահատեցի, ինչի դառնա, ու մամա մերն է, ամեն ինչ սիրո մեջ լցված մարդը, որը արդարության պտուղներով լցված է, վերջում այսպիսի խոսքեր է գրված։ Գրված է այսպես, Աստծո փառքի և գոհացանքի համար։ Ուշադիր ստացեք, ոչ թե մարդու փառքի, Աստծո փառքի, ոչ թե մարդու գոհացանքի, Աստծո գոհացանքի համար։ Մեր կյանքը, մեր ամեն գործողությունը պետք է բերի Աստծո փառք, եթե մենք սիրով լցված ենք։ Ու անպայման մեր գոհացանքը չէ, Աստծո գոհացանքը։ Ես միշտ հիանում եմ մեր խոսքերին, երբ որ Վերդեր Իսուս Քրիստոսին ասում է, տեսնելով նրա բարի գործերը, ինչ էին անում, նրան էին փառավորում, չէ, փառավորում էին հորը, որ երկրում է, ոնց էր անում տերը այդ բանը, որ նա իր փառքը չէր որոնում, իրոջ փառքն էր որոնում, դրա համար մարդիկ տեսնելով այդ մարդու արած գործերը, իրան չէին փառավորում, չնայած ինքը փառքի ու պատվի արժանի է, որտեղ ասրված էր, բայց քանի որ մարդկային մարմնի մեջ է, ինքը ամեն փառք ու պատիվ ուղղում էր դեպի ամենակարող Աստված, Հայր Աստված, ու մարդիկ այդ բանը անում էին, կարող է առանց հասկանալով, կարող է լրիվ չի հասկանալով, բայց անում են, որովհետև տիրոջ գործողության մեջ կան մի կարևոր բան, ամեն գործողության մեջ սերն էր հակավորում, սիրո մեջ է լցված, սիրո մեջ է համեմված, թաթախված, իմ ոչ ոք ասել, եվ այդ սերը հնարավորություն է տալի մարդուն, մարդկանց, որ մարդիկ տեսնելով մարդու առած գործերը, փառք ու պատիվը ուղղեն դեպի ամենակարևոր Աստծուն, դերը բոլորի սորշին։ Թող մեր ամեն գործողության մեջ սերը թագավորի եւ այն ժամանակ, ինչ որ անենք մեր կյանքի մեջ, Աստված կթագավորվի եւ Աստված կպատվի, ու մենք էլ ուրախ կլինենք, որ այն Աստված, որն որ մեզ համար մեռավ, այն Աստծու որդին, որն որ մեզ համար մեռավ ու հարություն առավ ու մեզ հնարություն տվեց ավետարանական կորուստից ազատվելու, նա հարավորում է մեր կողմից։ Ամեն։ Եր բոլորս ոտքի կանենք։